Այս պահին նստում եմ գոլֆ տեսակի գարեջուր, սա քաղցը տեսակն է, ունենք և կլասիկ, որը մի քիչ դառնալու է։ Երևանում շատերը գիտեն, որտեղ կարելի է համտեսել աշխարհում մեծ համբավ ունեցող իսկական չեխական գարեջուրը։ Հումքը Չեխիայից, ջուրը Հայաստանից, ոսկեգույն ըմպելիքը պատրաստվում է հենց տեղում, պղնձի այստակարիքներում ու ավանդական տեխնոլոգիայով։ Բարդ կառույցի գլխավոր մասը գետնահարկում է, այստեղ զորո գիշեր մասնագետը հետևում է առանձնատուկ բաղադրատոմսով պատրաստվող ըմպելիքի խմորման ու հասունացման ընթացքին։ Պղնձից կացաների մեփում է 15-ից 16-ը մեփում է, որից հետո կատարվում է 30-ով խմորում և հասունացում, որի ընթացքում առաջանում է իրաբնական սպիրտն ու գազը։ Գարեջրատանը հատկապես երեկոյան մարդաշատ է, հաստատության մենեջերի խոսքով սպիտակ փրփուրով հաճելի դառնավուն ըմպելիքը համտեսելու են գալիս անկախ տարիքից ու սեռից, իսկ հրաժեշտից առաջ լրացնում են տպավորությունների մատյանը։ Այն մոտ գալիս են ամ տղամարդիկ, համ կանայք, գալիս են տարբեր երկրներից, գալիս են Չեխիայից, ու իրանց դունելա շատ գալիս տեղի գարեջուրը, ու ասում եմ, որ շատ նմանա Չեխիայի, Պրագայի գարեջուրի։ Պահպանել որակը ձգտելով նորարարության, հաստատության կարգախոսն է, կամ մեկ գաղտնիք ևս, որը դեպի գարեջրատուն է բերում տեղացիներին ու մայրաքաղաքի հյուրերին։ Որպեսզի գարեջուրը ստացվի համեղ, պետք է գործը անել սիրով։ Սիրով ու պատշաճ ընդունելությամբ նախագահական նստավայրում բարեկամ երկրի ղեկավարին ու իր լավ գործընկերոջը դիմավորում է նախագահ Սերժ Սարգսյանը։ Միլոշ Զեմանը առաջին չեխ նախագահն է, որ Հայաստան է այցելում։ Չեխիայի նախագահը Հայաստանում էր արարողակարգային ամենաբարձր պետական այցի օրակարգով։ Բանակցությունների հիմքում գերակշռում են փոխըմբռնումն ու վստահությունը, երկողմ տարածաշրջանային և միջազգային շատ հարցերում։ Բարեկամական հարաբերությունների ու հետագա գործակցության խորացման պատրաստակամությունը նախագաները ամրագրում են համատեղ հայտարարությամբ։ Նախագահ Սերժ Սարգսյանի և Միլոշ Զեմանի նախորդ հանդիպումից ընդամենը 2 տարի է անցել։ Հայաստանի նախագահը Պրահայում էր 2014 թվականին պետական այցով։ Դեռ այն ժամանակ հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցի նախաշեմին Միլոշ Զեմանն արտահայտեց իր դիրքորոշումը։ Příští rok to bude 100 let od genocidy. 1915 թվականի իրադարձությունները չեխ նախագահը բնութագրեց ցեղասպանություն բառով, անկախ փաստից, որ իր երկիրը պաշտոնապես չեր ճանաչել հայոց ցեղասպանությունը։ Ոչինչ չի փոխվել, դիրքորոշումը նույնն է։ Ծիծեռնակաբերդի հուշահամալիրը առաջին վայրն է, ուր այցելում է Միլոշ Զեմանը։ Ցեղասպանության անմեղ զոհերի հիշատակին իմ խորին հարգանքը, գրում է Չեխիայի նախագահը ցեղասպանության ինստիտուտ թանգարանի հուշամատյանում, ապա Եղևնի տնկում հիշողության պուրակում։ Միլոշ Զեմանը խոստանում է, կանի հնարավոր է, որպեսզի Չեխիան պաշտոնապես ճանաչի հայոց ցեղասպանությունը։ Մեմոյնա պրոտո, պրոտոժե վ պրիպոդե վիտեստվի նացիստիցկեղո նյամացկա։ Դատապարտեցի 1915 թվականի ցեղասպանությունը նաև այն պատճառով, որ նացիստական Գերմանիայի հաղթանակի դեպքում իմ ժողովուրդն էլ կենթարկվեր նման ցեղասպանության։ Գիտեմ, որ ցեղասպանությունը դատապարտել են Եվրամիության անդամ 10 երկրներ, իսկ ոչ անդամ երկրներից Կանադան, Ռուսաստանը, Շվեյցարիան։ Բավական չէ իմ նախորդ հայտարարությունը կրկնելը, դրան կհետևի իմ հաջորդ քայլը, կհորդորեմ խորհրդարանի նախագահին Գերմանիայի խորհրդարանի օրինակին հետևել, որպեսզի Չեխիայի հանրապետության խորհրդարանն էլ ընդունի նման հայտարարություն։ Չեխիայի նախագահի այցի քաղաքական մյուս շեշտադրումը վերաբերում է Արցախյան հիմնահարցին։ Միլոշ Զեմանը նախարաչարկեց 2002-2005 թվականների օրինակով հայ-ադրբեջանական բանակցությունները կազմակերպել ČEZOK, Չեխիայի հանրապետության տարածքում, ապա խոսեց հակամարտության կարգավորման իր տարբերակի մասին։ Ես վերջերս այցելել եմ Ադրբեջան և իմ դիրքորոշումներն ու հայտարարությունները նույնն են մնում, անկախ այն հանգամանքից, թե որ երկրում եմ գտնվում։ Երկու նախագահներին հիշեցրել եմ Ֆրանսիայի և Գերմանիայի միջև երկարատև կոնֆլիկտի օրինակը, երբ այդ երկու երկրները հարյուրամյակներ շարունակ պատերազմում էին միմյանց հետ, տալով բազմաթիվ զոհեր։ Շնորհիվ երկու անձնավորության, Կոնրադ Ադենաուերի և Շարլ դե Գոլի, հաջողվեց համաձայնության գալ և վերջ տալ դիմակայության։ Համոզված եմ, որ նախագահ Սարգսյանը և նախագահ Ալիևը կարկառուն անձնավորություններ են, ովքեր կարող են նույն դերը խաղալ։ Համեմատությունն ընկալելի և ընդունելի է Հայաստանի համար, ինչը կասկածելու տեղիք է տալիս Ադրբեջանի պարագայում, մանավանդ Ալիևի վերջին օրերի տղայական անհավասարակշիռ վարքագծի ֆոնին։ Մասնավորապես աշխարհի ադրբեջանցիների 4-րդ համաժողով
անունը կրող միջոցառման ժամանակ հնչեցրած նրա ելույթը Հայաստան պետության մասին ցինիկ որակումներով, անձնական վիրավորանքներով երկրի նախագահի հանդեպ, ում հետ իմիջիայլոց օրեր անց ինքը պատրաստվում է հարցեր քննարկել, պատմությունը զավեշտի վերածած ինչ որ մտքերով ոչ ադեկվատության հստակում ընկալում ձևավորեց։ Ես հույս ունեմ, որ սա ժամանակավոր ինչ որ մի խնդիր է, տղայություն է եւ սահարակ կանցնի, քանի որ լրջորեն աշխատելու պարտավորություն ունենք մենք առաջկայի համար։ Եվ հույս ունեմ, որ սա Վեննայի պայմանավորվածությունները վիժելուն միտված, գիտակցված վարքագից չէ։ Հակամարտության գոտում տևական կայունության հաստատման համար Միլոշ Զեմանը համակարծիք է. Պետք է հարգվեն Վիեննայի մայիսյան պայմանավորվածությունները, ներառյալ 94-95 թվականների զինադադարի համաձայնագրերի իրականացումը։ Պետք է ներդրվի մշտադիտարկման եւ միջադեպերի հետաքննության մեխանիզմը, ինչպես նաեւ պետք է ընդլայնվեն ԵԱԿ-ի գործող նախագահի անձնական ներկայացուցչի թիմի կարողությունները։ Մենք շատ բարձր ենք գնահատում Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի կարգավորման հարցում Եվրոպական միության ընդհանուր դիրքորոշմանը համահունչ եւ ԵԱԿ-ը Մինսկի խմբի համանախագաների ջանքերի լիակատար աջակցմանը ուղղված Չեխիայի դիրքորոշմանը։ Իհարկե առանձնանում է Չեխիայի շարունակական աջակցությունը Հայաստան Եվրոպական միություն համագործակցության առաջմղմանը, ինչը մենք շատ բարձր ենք գնահատում։ Արդյունքում Չեխիան Եվրոպայում մեր կայուն ու վստահելի գործընկերներից է, որի հետ համագործակցությունը ամենաբարձր մակարդակի վրա է, քան երբևէ եղել է։ Քաղաքականից տնտեսական հարթություն։ Հայաստանում չեխական կապիտալով շուրջ 20 ձեռնարկություն է գործում։ Էներգետիկայի, դեղագործության, շինարարության, երկաթուղային, ապահովագրական, բանկային, խորհրդատվության ոլորտի շուրջ 100 հայ և չեխ գործարարներ գործնական նոր կապերի փնտրտուքով ներկա էին հայ-չեխական 5-րդ համաժողովին, որը բացում են երկու երկրների նախագաները։ Վստահ ենք, որ միասին կարող ենք նոր արտադրանքներ ստեղծել, որոնցով հնարավոր է դուրս գալ ոչ միայն հայկական շուկա, այլև Հայաստանի միջոցով ԵԱՏՄ, Իրանի և երրորդ երկրների շուկաներ, որտեղ Հայաստանը լավ կապեր, լավ փորձ ունի, ինչպես մենք Եվրոպայում։ Վերջին 5 ամսում սա արդեն հայ և չեխ գործարարների երրորդ հավաքն էր, որոնք են բիզնես փոխառաջարկները, հստակ մատնանշում են նախագաները։ Բարենպաստ ներդրումային միջավայրն ու տնտեսական ազատությունը երաշխավորում է Հայաստանը, ավանդական ապրանքներն էլ չեխական կողմը։ Մենք ունենք որակյալ կրթված և ժամանակակից աշխատաշուկայի պահանջներին հարմարվելու առումով ճկուն աշխատաուժ։ What we may offer from the Czech side. Ինչ կարող ենք առաջարկել մենք, օրինակ ավանդական ապրանքներ, գերազանց չեխական գարեջուր, ապակի, չեխական Շկոդան, ամենագնացները, որոնք ամենալավն են։ Նման համաժողովներին ես միշտ ասում եմ, հաճելի է խնձոր սպառելը, բայց շատ ավելի լավ է խնձորի ծառ տնկել։ Եվ ինչպես գիտեք, ներդրումները մեր խնձորի ծառերն են։ Մեր փոխշահավետ ռազմավարությունը, որը երկարաժամկետ ռեժիմով է, չի կարող ընդհատվել ինչ որ պատահական հանգամանքներով։ Հայ և չեխ գործարարները պետք է փոխադարձաբար հիմնեն առևտրային տներ և ավելի շատ միմյանց վստահեն։ Բիզնես համաժողովի գլխավոր շեշտադրումն է, թե ինչպես կառուցել չեխերի հետ հաջողակ բիզնես, գաղտնիքը մեկն է։ Իրենք հայ գործարարի մեջ գնահատում են ազնվությունը և ճշտախոսությունը։ Գործարար Ազատ Սաֆարյանը վստահ է, 8 դարյա պատմություն ունեցող չեխական ապակե գործությունը իսկական արվեստի գործ է։ Այս պարողին այն քաջ ծանոթ է դեռ խորթային տարիներից, երբ ցանկացած տանտիկնոջ երազանքներ բոհեմյան ապակու հավաքածու ունենալը։ Ազատ Սաֆարյանը նորանկախ Հայաստանի առաջին գործարարներից մեկն էր, որ կապեր ստեղծեց չեխ գործընկերների հետ ու քայլ առ քայլ հիմնեց ընտանեկան մեծ բիզնեսը։ Հայաստանի և Չեխիայի միջև 2015 թվականին գրանցված 22 միլիոն դոլար առևտրաշրջանառությունը նաև հուշում է։ Հայ-չեխական հարաբերությունների հենասյունը միայն տնտեսական շահը չէ, այլ ընդհանուր արժեքները, որ դարերով առաջնորդել են երկու ժողովուրդներին։ Հայերի համար Չեխիան ու հատկապես Պրահան միշտ եղել են զբոսաշրջության սիրելի ուղություններից մեկը։ Անցյալի պատմական դրոշմով չեխերի Մարիա քաղաքից հետո հնի ու նորի համադրմամբ Տուֆակերտ ու Արևաշատ Երևանը իսկական բացահայտում է չեխերի համար։ Փոքրիկ դաթար Կասկադում այցի հիշարժան պահն է։ Ջ
Չեխիայի նախագահի անվանական տակառիկը համալրեց գործարանի հնեցման արտադրամասին նախագահական անցուղի։ Ամենայն բարիք, սա էլ Չեխ նախագահի վերջին մաղթանքն էր, թողնված կոնյակի գործարանի հուշամատյանում։ Լուսինե Մկրճյան, Արտակ Գևորգյան, Առաջին ալիք։